Մի ապրեք այնպես, ասես հավերժեք ապրելու։ Կյանքի 8 ոսկեկանոն բժիշկ հոգեթերապևտից։ Հավանաբար մեզնից շատերը կցանկանային ծնվելիս նվեր ստանալ մի տեղեկատու, որը հետագա մեր ողջ կյանքի ընթացքում կօգներ մեզ ապրել անհոգ և երջանիկ։ Բայց ցավոք մենք ամեն ինչ ստիպված ենք լինում ճանաչել և իմանալ սեփական փորձով։ Եթե պատրաստ չենք լսել նրանց իմաստուն խորհուրդները, ով իր կյանքում արդեն իսկ անցել է որոշակի հանգամանքների միջով։ Երբեք ուրիշների ուսերի վրա մի դրեք պատասխանատվություն այն բանի համար, ինչ կատարվում է ձեր սեփական կյանքում։ Հասկանալի է, որ գայթակղությունը մեծ է, բայց խնայեք ինքներդ ձեզ։ Միայն այն պահին, որ դուք ձեր մեջ իսկապես կընդունեք, ես իմ հեղինակն եմ իմ սեփական անհաջողությունների և արարիչն իմ ձեռքբերումների որոշումը, դուք իսկապես հզորուժ կստանաք։ Ընդունեք այն փաստը, որ անցյալն արդեն չես փոխի, այն ավարտվել է։ Մենք կարող ենք ազդեցություն ունենալ միայն մեր ապագայի վրա, որն ուղղակիորեն կախված է այն բանից, թե ինչ ենք անում մենք հիմա, կոնկրետ ներկա յուրաքանչյուր րոպեին։ Մի սպասեք, որ ապագան ժպտալու է ձեզ, արեք այնպես, որ նա կարողանա ժպտալ ձեզ։ Ազատվեք այն պատրանքից, թե դուք կարող եք փոխել այլ մարդկանց։ Ենթագիտակցորեն մենք բոլորս էլ տարապում ենք այդ միամիտ մոլորությամբ, իսկ արդյունքում տարապում ենք բարի ուղիղ իմաստով։ Մարդկանց փոխում են միայն հանգամանքները, մնացած ամեն բան միայն ընկալման խապկանք է։ Թույլ տվեք նրանց ուրիշ լինել, տարբերվել, և ինչ որ պահի դուք դրանից կսկսեք անգամ հաճույք ստանալ։ Ուրիշներին մենք ուժեղ ենք պետք, թույլ, հոգնած, տարապած, դժբախտ լինելով մենք ոչ ոքի պետք չենք։ Եթե նրանք այնպես են ցույց տալիս, որ գործերն ինչ-որ այլ կերպ են ընթանում, ապա ձեզ պարզապես մոլորության մեջ են գցում։ Կուլմի տվեք խայծը, համաձայնեք այս կանոնի բացարձակության հետ, շունչ քաշեք, ձեզ թափ տվեք, և կհասկանաք, որ վշտանալու առիթ չկա։ Բոլոր մեր գործողություններն ունենում են որոշակի հետևանքներ, և ըստ էության մենք միշտ ընտրում ենք ոչ այն, ինչ մենք անելու ենք, այլ այն, թե ինչ է լինելու մեր գործողության արդյունքում։ Այդ պատճառով էլ մինչև ինչ-որ հիմարություն անելը լավ մտածեք դրա հետևանքների մասին, և այդ ժամանակ ձեր հետագա կյանքում հիմարություններ ավելի քիչ կանեք։ Մի ապրեք այնպես, ասես հավերժեք ապրելու։ Մեզնից յուրաքանչյուրն էլ մի օր մահանալու է, դա անխուսափելի բժշկական փաստ է։ Կարելի է իհարկե դրա պատճառով տարապել և տանջվել, սակայն կարելի է նաև ինքդ քեզ վրա ուժ գործադրել ու չմտածել դրա մասին մեկընդ միշտ։ Մի ապրեք այնպես, ասես հավերժեք ապրելու, և մի ապրեք այնպես, ասես վաղն եք մեռնելու։ Իմաստավոր եք այս երկու պնդումները, և դուք կգտնեք երջանիկ ապրելու ձեր սեփական վաղադրատոմսը։ Արեք այն, ինչ ներքուստ կարևոր եք համարում։ Եթե ձեզ մտահոգում են կյանքի իմաստի շուրջ մտորումները, հավանական է, որ պարզապես ձեզ մոտ ընկճախտ է սկսվում։ Կարևոր է ոչ թե կոնկրետ կյանքի իմաստը, այլ իմաստավորված ապրելու զգացողությունը։ Արեք այն, ինչ իսկապես ներքուստ կարևոր եք համարում։ Մի մոռացեք ինքներդ ձեզ ասել այդ մասին։ Եվ մի ընկեք հաջողության հետևից, որովհետև եթե դուք իսկապես անում եք այն, ինչ կարևոր եք համարում, հաջողություն ինքը կընկնի ձեր հետևից։ Երբեք ձեր ժամանակն ու ուժերը մի վատնեք նրանց վրա, ով ձեր նկատմամբ անտարբեր է, և նրանց վրա, ովքեր ձեզ չեն սիրում։ Այս աշխարհում շատ մարդիկ կան, որոնց հետ կյանքն ապրելն ուրախություն է պարգևում։ Պարզապես պետք չէ լինել փակ ու կասկածամիտ։ Հավատացեք, որ բաց ու բարի լինելով դուք ոչինչ չեք կորցնում։ Նյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սխմելով։ Ներդաշնակություն քեզ։Բժիշկ Հինոհարայի երկարակեցության զարմանալի կանոնները։ Բժիշկ Շիգեակի Հինոհարան նրանցից մեկն է, ում ճապոնյան պարտական է իր երկարակեցությամբ։ 75 տարեկանից հետո նա գրել և հրատարակել է 150 գիրք։ Ամենահայտնի «Ապրել երկար, ապրել լավ» գիրքը 1.2 միլիոն տպաքանակ ուներ։ 100-ից հետո շարունակում էր բուժել մարդկանց և դասախոսություններ կարդալ։ Հինոհարան երկարակեցության իր կանոններ ուներ,
ձեզ ենք ներկայացնում դրանցից մի քանիսը։ Մարդն էներգիա ստանում է ոչ թե կերակուրից կամ քնից, այլ ուրախությունից։ Հիշում եք, երբ մենք փոքր էինք, երբեմն ուրախությունից մոռանում էինք ուտելու մասին էլ, քնելու էլ։ Մեծերի մոտ էլ է այդպես։ Երկար կարող են ապրել ցանկացած ռասայի, ազգության ու սեռի մարդիկ։ Նրանց միավորում է միայն մեկ բան. Երկարակյացների մեջ գերմարդիկ չեն լինում։ Ես օրինակ նախաճաշին խմում եմ սուրճ կամ կաթ, կամ էլ նարնջի հյութ, մեկ կթալ ձիթապտղի յուղով, այն օգտակար է անոթների և մաշկի համար։ Ճաշին, կաթ ու թխվածքաբլիթ, կամ ոչինչ, եթե շատ զբաղված եմ։ Երբ աշխատում եմ, ընդհանրապես քաղց չեմ զգում։ Ընթրիքս բաղկացած է բանջարեղենից, մի քիչ բրնձից ու ձկից։ Շաբաթը երկու անգամ ուտում եմ 100 գրամ անյուղ միս։ Միշտ ձեր գործերը պլանավորեք երկար ժամանակի համար։ Ես օրինակ գրանցում եմ անելիքներս 1 տարվա կտրվածքով, հիվանդների ընդունելություն, դասախոսություններ եւ աշխատանք հիվանդանոցում։ Թոշակի անցնել ընդհանրապես չարժե, բայց եթե դա անխուսափելի է, աշխատեք դա անել հնարավորինս ուշ։ Այսօր Ճապոնիայում կենսաթոշակային տարիքը 65-ն է, բայց այդպես սահմանել են կես դար առաջ, երբ կյանքի միջին տևողությունը երկրում 68 տարեկանն էր, իսկ 100-ամյա ծերունիներն ամբողջ Ճապոնիայում ընդամենը 125-ն էին։ Այսօր ճապոնացի կանայք միջին ապրում են 86 տարի, տղամարդիկ մինչև 80, իսկ 100 նանցները 36,000-ից ավելի են։ Ձեր գիտելիքները հաղորդեք ուրիշներին։ Ես տարեկան 150 դասախոսություն եմ կարդում տարբեր լսարանների համար, նախադպրոցական տարիքի երեխաներից սկսած մինչև բիզնեսմեններ։ Դրանք տևում են 1-1.5 ժամ, և ես դրանք կարդում եմ կանգնած։ Երբ բժիշկը ձեզ խորհուրդ է տալիս որոշ հետազոտություններ անցնել կամ վիրահատություններ կատարել, հարցրեք նրան, իսկ նույն բանը նա խորհուրդ կտար իր երեխաներին, կնոջը կամ այլ բարեկամների։ Բժիշկն ամեն ինչ չի կարող բուժել։ Ինչու կրել հավելյալ տառապանքներ։ Երբեմն երաժշտությունը կամ թերապևտ կենդանիները վիրաբույժներից շատ են օգնում։ Առողջ մնալու համար աստիճաններով բարձրացեք և ինքներդ տարեք ձեր իրերը։ Ես աստիճանները 2-2 եմ բարձրանում, որ մկաններս աշխատեն։ Ինչ շատ է ոգեշնչում Ռոբերտ Բրաունինգի «Աբա Ֆոգլեր» պոեմը։ Այնտեղ ասվում է, որ պետք է քո առաջ մեծ նպատակներ դնես թե արվեստում, թե կյանքում։ Եթե պատրաստվում եք շրջան նկարել, շատ մեծը նկարեք։ Մենք այդ շրջանի միայն մի մասը կարող ենք տեսնել, մնացածը մեր տեսադաշտից դուրս է։ Ցավը կախարդական բան է, և նրան հաղթելու լավագույն տարբերակն ինչ-որ հետաքրքիր բան գնելն է։ Երբ երեխայի ատամը ցավում է, պետք է նրան խաղի մեջ ընդգրկել, ու նա միանգամից մոռանում է ցավի մասին։ Հիվանդանոցները պետք է հոգան այդ մասին։ Շատ կարևոր են երաժշտությունը, կենդանիները և արտ-թերապիան։ Այս ամենը շատ է օգնում։ Մի փորձեք կուտակել հնարավորինս շատ նյութական արժեքներ։ Երբեք չգիտես վաղը քեզ հետ ինչ կլինի, իսկ հետդ դրանք տանել չես կարող։ Հիվանդանոցները պետք է պատրաստ լինեն մեծ աղետներին և պետք է ընդունեն բոլորին, ով կարիք ունի։ Օրինակ մեր հիվանդանոցի կառուցվածքն այնպիսին է, որ անհրաժեշտության դեպքում վիրահատություն կարելի է կատարել ամենտեղ՝ նկուղում, միջանցքներում, ժամատանը։ Երբ ես պատրաստվում էի աղետի, մարդկանց մեծամասնությունից գժիտեղ էր դնում, սակայն երբ 1995-ի մարտի 20-ին ԱՕՄ Սինրիկյո աղանդը Տոկիոյի մետրոյում ահաբեկչական գործողություն իրականացրեց, մենք ընդունեցինք 740 հոգու և 1 ժամում պարզեցինք, որ նրանք թունավորվել են զարին գազից։ Մենք փրկեցինք 739-ին։ Միայն գիտությունը չի կարող մարդկանց օգնել, քանի որ այն ընդհանուր սահմաններ է գծում, իսկ մարդիկ տարբեր են, իսկ հիվանդությունները սերտորեն կապված են մեր հոգու հետ։ Հիվանդությունը հասկանալու է մարդուն օգնելու համար ոչ միայն գիտությունը պետք, այլև արվեստ։ Կյանքը լի է անսպասելի իրադարձություններով։ 1970 թվականի մարտի 31-ին, երբ ես 59 տարեկան էի, Տոկիոյից Ֆուկուոկայի թռչում։ Արևային հիանալի առավոտ էր, ես հիանում էի Ֆուձիամայով, երբ ինքնաթիռը զավթեցին կարմիր բանակ կոմունիստական խմբավորման անդամները։ Հաջորդ 4 օրերին ես ձեռնաշղթաներով 40 աստիճան շոքին կապված էի բասկաթոռին։ Բժիշկ լինելով ես ինձ կողքից էի նայում և ապշել էի, թե ինչպես է մարդու մարմինը հարմարվում ծայրահեղ իրավիճակներին։ Ձեզ համար օրինակելի մեկին գտեք և փորձեք գերազանցել նրան։ Այրս 1900 թվականին ԱՄՆ մեկնեց համալսարանում սովորելու նպատակով։ Նա առաջիններից մեկն էր և դարձավ իմ հերոսներից մեկը։ Հետագայում ես այլ հերոսներ էլ ունեցա։ Եվ երբ հայտնվում եմ դժվարին իրավիճակում, փորձում եմ պատկերացնել, թե ինչ կանեին նրանք իմ փոխարեն։ Հիանալի բան է երկար ապրելը։ Մինչև 60 տարեկանը մենք աշխատում ենք մեր ընտանիքների բարեկեցության համար, և մեզ համար ավելի հեշտ է լինում նպատակներին հասնելը։
Սակայն հետո մենք պետք է ջանանք հասարակության բարեկեցության համար։ 65 տարիից լրանալուն պես ես սկսեցի աշխատել անվճար, օրը 18 ժամ, շաբաթը 7 օր, եւ վայելում եմ կյանքիս ամեն րոպեն։ Բժիշկ Շիգեակի Հինոհարան, Տոկիոյի Սուրբ Խուկասի Վանդանոցի նախագահը, մահացավ 2017-ի հուլիսի 18-ին։ Մինչև իր կյանքի վերջին օրը նա հիվանդների էր ընդունում, իսկ նրա նոթատետրերում դեռ շատ ամիսների համար ընդունելություններ էին նշանակված։ Նա 105 տարեկան էր։ Այս խորհուրդները կօգնեն ձեզ ապրել մինչև 100 տարի, ահա և երկարակեցության գաղտնիքը։ Թերթը կարդացեք ոտքերը վերև դրած։ Սա կատակ չէ, այսպես դուք ուղեղին հնարավորություն եք տալիս վերականգնել վնասված բջիջները։ Երկրորդ, կերեք կարմիր գույնի մրգեր և բանջարեղեններ։ Քչերը գիտեն, որ պղպեղն ավելի շատ վիտամին C է պարունակում, քան նարինջը։ Բազուկը հարուստ է նիտրատներով, որոնք լայնացնում են անոթները։ Լոլիկը պարունակում է նյութեր, որոնք պաշտպանում են քաղցկեղային և սրտանոթային հիվանդություններից։ Երրորդ, արագ վազեք։ Վազքը 30%-ով նվազեցնում է սրտանոթային հիվանդությունների ռիսկը։ Կարելի է այն փոխարինել հեծանիվով։ Չորրորդ, զգույշ օգտվեք հասարակական զուգարանից։ Նման այցից հետո պետք է ձեռքերը հանգամանորեն լվանալ, քանի որ դրանք ոչ միայն կարող են բերել բազմաթիվ հիվանդությունների, այլև կարող են ազդել իմունային համակարգի վրա։ Հինգերորդ, կերեք բանան։ Այն կարգավորում է արյան ճնշումը և հակազդում է օրգանիզմի աղի ավելորդ քանակի հետ։ Վեցերորդ, կատարեք կքանիստներ։ Այս վարժությունը ամրացնում է մկանները, հատկապես պատկառելի տարիքում։ Յոթերորդ, խմեք օրական առնվազն 1 բաժակ թեյ։ Թեյը իջեցնում է ստրեսի մակարդակը և 28%-ով ավելացնում սրտային անբավարարության հաղթահարելու հավանականությունը, այն ամրացնում է արյունատար անոթները։ 8-րդ. Պարկեք քնելու 1 ժամ ավելի շուտ։ 1 ժամ ավել քունը նպաստում է արյան ճնշման կարգավորմանը և օգնում է պայքարել ստրեսի դեմ։ 9-րդ. Կերեք մածուն։ Դա լավացնում է մարսողական համակարգը։ Հաջորդը. Օգտագործեք ատամնաթել։ Այն օգնում է ազատվել բակտերիաներից, որոնք առաջացնում են կարիես, սրտանոթային հիվանդություններ, դիաբետ, տկարամտություն։ Շնչեք ձողիկի միջոցով։ Դա բարելավում է թոքերի աշխատանքը, իջեցնում ճնշումը։ 12. Տունը մաքուր պահեք։ Մարդիկ, ովքեր ապրում են մաքուր տանը, ունեն երջանկության հորմոնի բարձր մակարդակ։ Դա նպաստում է նորմալ քնելուն, սնվելուն և բերում է երկարակեցություն։ 13. Կերեք տավարի միս երշիկի փոխարեն։ Դա կկանխի ճարպակալումն ու սրտանոթային հիվանդությունները։ 14. Կարևոր խորհուրդ. Ամեն օր գնացեք զբոսանքի։ Դա նպաստում է ուղեղի լավ աշխատանքի։ Եվ 15. Տարեի մեջ միշտ դրեք քիչ քանակությամբ ուտելիք։ Փորձեցույց է տվել, որ այն կրծողներին, որոնց տրվել է 30%-ով ավելի քիչ սնունդ, ավելի երկար են ապրել։ Նյութի տեքստային տարբերակը կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն և երկարակեցություն ձեզ։Թույլ մի տվեք ձեր սրտին ծուլանալ, առողջության բաղադրատոմ Շջունայից։ Յուրաքանչյուր հիվանդություն, ինչպես կարծում է Շջունան, չներված վիրավորանքի արդյունք է։ Եթե մարդն իր մեջ չարություն է կուտակում, միշտ անհանգստանում է, ապա զարմանալի չէ, որ հիվանդություն է առաջանում։ Կարևոր է միշտ հետևել մարմնի ֆիզիկական վիճակին, բայց պակաս կարևոր չէ հետևել, թե ինչ է կատարվում հոգում։ Եթե քեզ մոտ հեշտ ժամանակ չէ, դու շատ ես նյարդայնանում և չես կարողանում գտնել ներդաշնակության բանալին, անպայման լսիր Ջունայի այս խորհուրդները։ Իմաստուն արտասովոր մարդ էր Ջունը, և ահա թե ինչ էր նա անընդհատ կրկնում իր մոտիկ մարդկանց։ Մեր կյանքն այն է, ինչ մենք մտածում ենք նրա մասին։ Ինչպես ձեռք բերել ներդաշնակություն։ Ներում, եթե քո կյանքում խնդիրներ են առաջանում, ընդհանրապես կարևոր չէ որ ոլորտներում, ապա դա նշան է, նշանակում է պետք է ինչ-որ մեկին ներել։ Ակտիվություն. Թույլ մի տվեք ձեր սրտին ծուլանալ։ Օրը թեկուս 1 ժամ քայլեք, մի մոռացեք առավոտյան նախավարժանք կատարել։ Ներսում. Հպվելով սեփական մարմնին, դուք ձեր սերն եք արտահայտում նրա նկատմամբ։ Ամենօրյա դեմքի մերսումը, դեմքի մկանների թուլացումը կօգնի ազատվել լարվածությունից։ Կարող եք դադարեցնել գլխացավերը և անքնությունը։ Մտքեր. Հետևեք այն բանին, թե ինչ եք մտածում։ Ոչ մի րոպե մի վատնեք մտածելով այն մարդկանց մասին,
որոնք ձեզ տհաճեն։ Մի մտածեք վատ իրադարձությունների մասին, որոնցից վախենում եք։ Ահա թե ինչպես է պետք ձեռք բերել հոգեկան հանգստություն։ Պետք է ձեզ ենթարկեցնեք սեփական մտքերը։ Հարգանք, հարգեք ձեզ։ Հիշեք, որ ամբողջ աշխարհում չկա երկրորդ այնպիսի մարդ, ինչպիսին դուք եք։ Չհարգելով ձեզ, դուք սպանում եք ձեզ կյանքի ընթացքում։ Ապագա։ Գնահատիր քեզ ապագայում այնպես, ինչպես գնահատում ես այսօր։ Ինչ է դա նշանակում։ Պետք է կարողանաք հրաժարվել վայրկենական հաճույքից ապագայի երջանկության համար։ Դա նշանակում է չխմել ալկոհոլի ավելորդ բաժակ, չծախսել գումարը չպլանավորված բաների վրա, հրաժարվել աղանդերից, ապագա գեղեցիկ կազմվածքի համար եւ այլն։ Որպեսզի մարմինը մնա երիտասարդ եւ առողջ, Ջունան խմում էր բազուկի թուրմ օրգանիզմը մաքրելու համար։ Կուրսը 2 շաբաթ, հետո 2 շաբաթ ընդմիջում եւ նորից կարելի է շարունակել։ Այս թուրմը ոչ միայն օգնում է բարելավել մարսողությունը, այլ նաեւ իջեցնում է խոլեստերինի եւ շաքարի մակարդակն արյան մեջ։ Մաքրում է լյարդը։ Բազուկի թուրմը Ջունեի բաղադրատոմսի։ Բաղադրիչներ։ Միջին բազուկ 1 հատ, եռացրած ջուր 1 լիտր, սև հաց։ Պատրաստման եղանակը. Հում բազուկը մաքրել, կտրատել, տեղավորել 1 լիտր բանկայի մեջ, ավելացնել 1 կտոր սև հաց, թրմել բազուկը 3 օրվա ընթացքում, տաք տեղում, վրայից վերցնել փրփուրը և թուրմը դնել սառնարանում։ Օգտագործել 125 գրամ հրաշք թուրմը օրը 3 անգամ ուտելուց առաջ։ Մյութի տեքստը կարող ես գտնել հոլովակի բնութագրի մեջ հղմանը սեղմելով։ Առողջություն քեզ։Առողջության մասին 20 ոսկե խորհուրդներ 104-ամյա իմաստուն Անդրեի Վորոնի կողմից։ Այս մարդուն ճակատագիրը շատ տհաճ ակնկալներ է մատուցել։ Նա սովորել է գիմնազիայում, ապա ավարտել սեմինարիա, 2 անգամ դատապարտվել է, հետո վերադարձել է հայրենին գյուղ, ուր ապրել է զբաղվելով այգեգործությամբ։ Նրա մահից հետո անգնահատելի տետրեր է մնացել, ուր իմաստուն ծերունին գրի էր առնում կյանքի մասին իր նշումները, բանաստեղծություններ, աղոթքներ, տարատեսակ խորհուրդներ, պատմություններ։ Կարելի է ասել, որ դա մեր նախնիների կորսված ժառանգությունն է։ Այժմ ներկայացնենք դրանցից մի քանիսը։ Ուտելիս չափը միացեք, քաղցած գազանն ավելի խորամանկ ու հնարամիտ է, քան կուշտ մարդը։ Մի բուր խուրմայով ու մի գավաթ գինով հռոմեական լեգիոներները սպառազինված բազում էին 20 կիլոմետր, մխրճվում թշնամական շարքերը ու կռվում առանց շունչ քաշելու, իսկ գերհագեցածությունից ու խրախճանքներին տրվելուց հռոմեական կայսրությունը կործանվեց։ Երկրորդ, պետք չէ հեռու գնալ դեղերի հետևից։ Բնությունը դրանք մեզ համար հարևանությամբ է նախատեսել ու պատրաստել։ Ուռենին առաջին բույսերից էր, որը ջրհեղեղից հետո կանաչեց ափերին։ Անհաշվելի է, թե այն քանի հիվանդության դեմ է պայքարում՝ գլխացավ, նևրալգիա, նևրոզներ, ռևմատիզմ, պոդագրա, լյարդի ստամոքսի հիվանդություններ, մրսածություն։ Մեկ ճաշի գտալ ուռենու բողբոջները եփել 0.5 լիտր ջրով, եռացնել 5 րոպե, խմել մեկական ճաշի գտալ օրական 3 անգամ։ Ուռենու թարմ տերևները կպցնել կոշտուկներին, մանրացված փոշին ցանում են վերքերի վրա ու կանգնեցնում արյունահոսությունը։ Կեղևի կամ ճյուղերի եփուկից ոտքերի համար լոգանքներ են անում, երակների վարիկոս լայնացման, էկզեմայի, ճաղատության, ֆուրունկուլյոզի դեպքում։ Ապրեք այնտեղ, ուր մաքուր օդ կա, եթե չի ստացվում, ապա հաճախ գտնվեք բնության գրկում։ Ընթրիքից հետո կես ժամ զբոսնեք։ Երբ ուտում եք, վրայից ոչինչ մի խմեք, մի խմեք ոչ ուտելուց առաջ, ոչ հետո։ Երեխայի հետ տեղատներն ու հիվանդանոցները չընկնելու համար նրան բնության ձեռքը հանձնեք։ Փոքր տարիքից սովորեցրեք հողի վրա բոբիկ քայլել, սա շատ է կոփում։ Վառվել է արևից երեխան փողոցում, միայն օգտակար է։ Մեղուն է կծել, նույնպես լավ է, եղինչն է այրել, սառը ջրի մեջ է լողացել, այգում ինչ-որ անծանոթ բան է կերել, ոչ մի սարսափելի բան չկա, նշանակում է կոպվել է, ամրացել մարմնով ու հոգով, գրում է իմաստունը։ Երբ կտրում եք բանջարեղենը, դրանք կորցնում են հողի ուժը, ավելի լավ է դրանք ուտել ու եփել ամբողջական,
Սոխը կրկնակի օգտակար է, եթե այն ձեռքերով կիսես կամ փայտյա տախտակով տրորես։ Հաջորդը՝ պարտադիր չէ խանութից գնված թեյ խմել։ Ինձ համար լավագույն եփուկը տանձենու երիտասարդ ճյուղերի թուրմն է։ Սա շատ բուրավետ ու բուժիչ թեյ է։ Օրգանիզմից դուրս է բերում աղերն ու ավելորդ հեղուկը, հանում է ցավերն ու բուժում հոդերի բորբոքումը, բարձրացնում է տղամարդկային պոտենցիան։ Տանձենու երիտասարդ ցողունները եռացրեք 10-15 րոպե։ Ես հիվանդանոցում միայն մեկ անգամ եմ եղել, երբ ոտքս էր կոտրվել, իսկ դեղատան ընդհանրապես չեմ եղել։ Ինքս եմ բուժվում և ուրիշներին բուժում։ Այդ դեղերը շատ պարզ են, էժանում աչելի, օրինակ ջուրը, այն թարմացնում է ուղեղը, ամրացնում է սիրտը ու հանգստացնում նյարդերը։ Նկատեք, որ ես խոսում եմ ոչ թե ինչ-որ ըմպելիքի, այլ ջրի մասին։ Պետք է ջուր խմել օրական 1 լիտրից ոչ քիչ, իսկ ավելի լավ է 2-ը։ Իսկ սուրճը, թեյն ու քաղցր ըմպելիքները վնասակար են սրտի համար։ 10-րդ. Պետք է շատ քայլել։ Քայլելու ընթացքում կրունկները տրորվում են ու սնուցում ուղեղը։ Որպեսզի թույլ չտաք, որ գրիպը ձեր տուն մտնի, պետք է միայն մանրացնել սոխն ու սխտորը ու դրանք դնել սրբիչի վրա ու շարել տանանկյուններում ու մուտքի դռան մոտ։ Վատ վիրուսը տուն չի մտնի։ Հաջորդը, եթե դուք հոգնել եք, թույլ եք, հիվանդ, պարզապես թույլ տվեք, որ օրգանիզմը հանգստանա, թող ձեր կերակուրն ավելի պարզ լինի։ Դրա համար միևնույն կերակրատեսակը կերեք ողջ օրվա ընթացքում, հաջորդ օրը մեկ ուրիշը, և այդպես գոնե 1-2 շաբաթ։ Մի քանի օրվա ծանր աշխատանքից հետո հանգիստ է պետք։ Հաջորդը, սոխն օգնում է բոլոր հիվանդությունների դեմ։ Մանր կտրատած սոխի վրա լցնել 1 շիշ սպիրտ, թրմել 3 օր մութ տեղում, քամել ու ջրով խմել 15-20 կաթիլ։ Օրական 3 անգամ մինչև ուտելը։ Այսպիսի թուրմը խթանում է բոլոր օրգանների աշխատանքը։ Եթե մարտնորական գոնե 1/3 բաժակ դդումի հյութ խմի կամ հյուս ուտի, իրեն ավելի ուժեղ կզգա։ Այս առումով ևս մեկ խորհուրդ կտամ. մի հագեք նեղ ու տաք ներքնազգեստ։ Բնությունն այնպես է ստեղծել մարդուն, որ նրա սեռական օրգանները մարմնից են դուրս գալիս։ Այդ պատճառով էլ նրանք միշտ պետք է սառ լինեն ու օդ շնչեն։ 16-րդ. Մեր ծնողները լավ գիտեին, որ առողջության համար պետք է օգտագործել սոխ ու խոզի ճարպ, իսկ պասի շրջանում շիլաներ կամ լոբի, ու անպայման սոխ ամեն օր։ Հաջորդը, տանձը պտուղ է տղամարդկանց համար, բայց բուժիչ է այն տանձը, որը բուրում է։ Բացի դրանից այն իջեցնում է արյան զարկերակային ճնշումը։ Չի կարելի հոտած տանձ ուտել։ Հաջորդը, մենք մոռանում ենք, որ դեղերը հողից են աճում, օրինակ հնդկաձավարը։ Այն կարգավորում է ճնշումը, օգնում շաքարախտի դեպքում։ Հնդկաձավարը հիվանդի համար կփոխարինի թե կարտոֆիլին, թե հացին։ Նրանք, ովքեր սկլերոզ ունեն, տարապում են հոդացավերով, ռևմատիզմով, արթրիտով, նույնպես պետք է իրեն սննդակարգի մեջ հնդկաձավար ներառեն։ Այն ամրապնդում է անոթներն ու մաքրում աչքերը։ Եվ վերջինը, արյան ճնշումն իջեցնելու համար ամենաօգտակարը նեխուրը, լորամրգին ու թուրինջն են։ Գրում է 168-ը։ Տեքստային տարբերակը ավելի ուշադիր կարդալու համար կարող եք գտնել հղումով սեղմելով հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։Բժիշկ Միասնիկովը հողին է հավասարեցրել ժամանակակից բժշկության լեգենդները, բացառիկ խորհուրդներ, որոնց մասին ձեզ ոչ ոք երբեք չի ասել։ Ալեքսանդր Լեոնիդի Միասնիկովը հայտնի սրտաբան է, ընտանեկան բժիշկ և գրող։ Նա գիտելիքների մեծ պաշարով և փորձով բժիշկ է։ Նրա մասնագիտական գործունեությունն սկսվել է Մոզամբիկում և Անգոլայում։ Երկար ժամանակ Միասնիկովը զբաղվել է բժշկական պրակտիկայով Ռուսաստանում, հասցնելով նույնիսկ լինել Կրեմլի հիվանդանոցի գլխավոր բժշկի պաշտոնում։ Բժշկության առասպելն էր։ Մրսածության դեմ միակ գործուն միջոցն ամուր իմունիտետն է։ Շատ մարդիկ սխալմամբ ենթադրում են, որ մրսածությունից իրենց կարող է փրկել հերթական գովազդվող տեղամիջոցը։ Բժիշկ Միասնիկովը պնդում է, որ մրսածության դեմ պետք է պայքարել ոչ թե հիվանդության ընթացքում, այլ դրանից մի քանի ամիս առաջ։ Հարկավոր է հասկանալ, որ իմունիտետի բարձրացման տեղամիջոց գոյություն չունի։ Եթե այն գոյություն ունենար, ապա շատ հիվանդություններ, ներառյալ ձիահը, չէին ներկայացնի վտանգ հասարակության համար։ Երկրորդ,
չկա այնպիսի հիվանդություն, ինչպիսին դիսբակտերիոզն է։ Արտասահմանում բժիշկները չեն հասկանում, թե ինչ է նշանակում դիսբակտերիոզ ախտորոշումը։ Արտասահմանցի պացիենտների մոտ նույնպես լինում են ստամոքսի խանգարումներ, բայց փորձառու մասնագետները հասկանում են, որ դրա հետևում կարող են թաքնված լինել տասնյակ պատճառներ, իսկ մեզ մոտ այդ բոլորին անվանում են դիսբակտերիոզ։ Միասնիկովը պնդում է, որ դիսբակտերիոզը չի կարելի դիտարկել որպես առանձին հիվանդություն։ Երրորդ, սննդի արդյունաբերությունը մեզ ավելի շատ է սպանում, քան դեղագործականը։ Բժիշկը պնդում է, որ պետք է ճիշտ սնվել։ Ամեն օր մարդը պետք է ուտի 0.5 կիլոգրամ միրգ և բանջարեղեն, համադրելով դրանք մսի և ձկան հետ։ Առողջ կենսակերպի պարտադիր տարր պետք է դառնան ֆիզիկական վարժությունները՝ շաբաթական 5 անգամ 40-ական րոպե։ Բժիշկ Միասնիկովի 3 գլխավոր խորհուրդները։ Երբեք մի խղճացեք ձեզ, պետք է ավելի շատ շարժվել և ստամոքսին երես չտալ տարբեր քաղցրեղեններով և թխվածքներով։ Պետք է մեկընդմիշտ մոռանալ վերելակի մասին։ Բժիշկը պնդում է, որ դանակը մեջքում մարդը նույնիսկ կարող է սողալ մինչև երկրորդ հարկ, այնպես որ արժե ինչքան հնարավոր է քիչ օգտվել վերելակից։ Երկրորդ, մի վստահեք դեղերի գովազդին։ Գովազդված դեղամիջոցների 95%-ը բացարձակ էֆեկտիվ չէ։ Երրորդ, պետք չէ անհանգստանալ ապագայի համար, չէ որ սթրեսային վիճակները միայն կխորացնեն տարբեր հիվանդությունների ընթացքը։ Անհրաժեշտ է ապրել այսօրով, բայց ապրել ճիշտ։Ինչպես ձեռք բերել հոգեկան հավասարակշռություն։ Դուք ցանկանում եք հասնել հոգեկան հավասարակշռության, հաղթահարել ներքին հակասությունները, արդել միջանձնային հարաբերությունները։ Իհարկե ցանկանում եք, բոլորն են դա ուզում, հաշտվել ինքդ քեզ և շրջապատի հետ, հոգեկան հանգստություն ունենալ։ Այդ ժամանակ և միմիայն այդ ժամանակ կնահանջեն տարատեսակ հիվանդություններն ու մեծ ու փոքր տհաճությունները։ Ահա խորհուրդների մի շարք, որոնք առաջարկում են հոգեբանները։ Տալով ստանում ես, երբ ձեզ մոտ ծանր շրջան է և թվում է, թե ամենքն ու ամեն ինչ ձեր դեմ են, մի փորձեք փնտրել մեկին ուսին լաց լինելու համար։ Ընդհակառակը, ուշադիր նայեք շուրջ բոլորը և տեսեք, թե ձեր մտերիմներից ու ընկերներից ով է հենց այդ նույն ժամանակ ավելի ծանր վիճակում, քան դուք եք։ Ինչ-որ միջոց գտեք նրան օգնելու համար, կենտրոնացեք դրա վրա, և ձեր հոգացությունն այդ մարդու հանդեպ կվերադառնա ձեզ։ Նվիրելով նրան ձեր անկեղծ հոգացությունն ու սերը, ձեռք կբերեք հանգիստ և հոգեկան հավասարակշռություն։ Մի պահանջեք և կարողացեք ներել։ Երբևէ մտածել եք, թե ինչքան հաճախ ենք մեզ համար ինչ-որ բաներ պահանջում դիմացիններից։ Այո, դա տեղի է ունենում օրվա մեջ բազմաթիվ անգամ։ Դուք ուշ զարթնեցիք, որովհետև զարթուցիչը չզնգաց, ախ այդանից էլ զարթուցիչը։ Ջուրը նորից չի գալիս, նորից ինչ-որ տեղ վթար է։ Շտապեցիք կանգար, իսկ ձեզ տանող երթուղայինը շարժվեց հենց մոտենալու պահին։ Աշխատավայրում նորից խնդիրներ են, ինչ-որ մեկն իր գործը չի արել, ինչ-որ մեկը ձեզնից շտապ ինչ-որ բան է պահանջում, դուք էլ ձեր հերթին նույնը ուրիշից։ Եվ այդպես շարունակ։ Հոգեկան հավասարակշռությունը կգա միայն այն ժամանակ, երբ կսովորեք ներել և կդադարեք ամեն ինչ կապել շրջապատող մարդկանց ու հանգամանքների հետ։ Իսկ ինչու ես պետք է ներեմ նրանց նմաններին, ինչպիսիք են, կհարցնեք դուք։ Լավ, այդ դեպքում պատասխանեք, դուք հանգստություն եք ուզում ձեր մտքի համար, թե կոնֆլիկտ։ Եթե առաջինը, ապա մի կողմ գցեք ձեր մշտական պահանջները, իսկ եթե երկրորդը, նետվեք հարցակման, և կյանքը ձեզ նորից կներքաշի վեճերի ու կռիվների ամենօրյա շրջապտույտի մեջ, կգցի անկումային տրամանդրության և հիվանդությունների հերթական փոսը, որից աստիճանաբար ավելի դժվար կլինի դուրս գալը։ Կյանքը նեղսրտելու առիթ չէ։ Քանի որ մարդիկ հիմնականում համոզված մատերիալիստներ են, ապա մտածում են, որ հենց շրջապատող կյանքի գործոններն են որոշում իրենց ինքնազգացողությունը։ Եթե այդ գործոններն անբարենպաստ են, ապա մեզ վատ ենք զգում։ Եթե քիչ թե շատ նորմալ են, նորմալ է նաև մեր հոգեկան վիճակը։ Համաձայնեք, գրեթե բոլորիս ուղեղում իշխում է այս մտայնությունը, իսկ եթե այն գլխի վայր շրջենք, կարող ենք պնդել, որ արտաքին աշխարհն արձանագրվում է մեր ներքին տրամադրվածության միջոցով։ Մեր բանականությունը մի յուրահատուկ տեսախցիկ է, որը ճերմակ կտավի վրա արտատպում է մեր մտքերը։ Իսկ եթե դրանք այսօր սև են, ապա պատկերն էլ կտավի վրա այդպիսին կլինի։ Իսկ եթե մեր հոգին խաղաղ է, ապա կյանքն էլ գունեղ կլինի ու լիներ դաշնակ հնչյուններով։
Ձեր հոգեկան հավասարակշռությունը կախված է միմիայն ձեզնից։ Ավելի ուժեղ եղեք հանգամանքներից։ Վերցրեք միայն դրականը եւ բացասականին տեղ չի մնա։ Կյանքին այլ տեսանկյունից նայեք։ Գրեթե բոլորս թրծված ենք կյանքի այն փորձով, որ գներն աստիճանաբար ավելի են բարձրանալու, աշխատավարձերը նույնն են մնալու եւ այսպես շարունակ։ Կարծես մնում է մի բան՝ մաղձոտել ու չարանալ։ Նմանատիպ մշտարկա մտքերի արդյունքում, որոնք փոխանցում ենք շրջապատին եւ որոնցով ինքներս ենք սնվում, վերածվում ենք ամենասովորական ռոբոտների կամ զոմբիների։ Դադար տվեք, հրաժարվեք այդ մտքերից, ինչպես եւ ցանկացած բացասական կենսական փորձից։ Ազատվեք։ Միայն դուք եք պատասխանատու ձեր մտքերի բովանդակության համար եւ ուրիշ ոչ ոք։ Դուք զոհ չեք։ Մեզնից շատերն իրենց զգում են դարան քշված գազանի պես։ Այդ դարանը ենթադրում է անբարենպաստ հանգամանքների ամբողջ շարք եւ լի է շրջապատողների ագրեսիայով։ Փորձեք հենց այսօր դադարել ձեզ զգալ շրջակա աշխարհի զոհը։ Ձեզ կանչել են շեֆի մոտ, ինչ է եղել տեսնես, մտածում եք դուք միջանցքով դեպի աշխատասենյակ գնալիս, նորից երևի կսկսի զայրանալ ուշանալու համար, ամեն օր մի պատրվակով խոսում է, ինչ է ուզում ինձնից, ինչի է ուզում հասնել, որ ամեն ինչ թողնեմ այլտեղ գնամ, իսկ ես հենց այդպես էլ կանեմ, ամեն ինչ գրողի ծոցը կթողնեմ ու կգնամ, ինձ նման մասնագետները փողոցում թափված չեն, թող գրողի ծոցը կորչի։ Այդպես մտածում եք դուք, ակամա սեղմելով բռունցքները, այդ օսկրերը եւ ամեն ինչ, ինչ հնարավոր է սեղմել։ Կարմրած դեմքով եւ վառվող աչքերով վճռականորեն մտնում եք ղեկավարի աշխատասենյակ։ Իսկ նա միգուցե կանչել է ձեզ ֆինանսական խրախուսման համար կամ պաշտոնի բարձրացման համար, իսկ ինչու ոչ, միգուցե ցանկանում է խորհրդակցել ինչ-որ նախագծի շուրջ, չէ՞ որ դուք ձեզ բարձրակարգ մասնագետ եք համարում, իսկ ինչու չպետք է խորհրդակցեր այդ դեպքում։ Իսկ դուք մի քանի րոպե շարունակ նախքան շեֆի մոտ մտնելը, իսկ ուցե ամբողջ կես ժամ արձակվում էիք ինքներդ ձեզ վրա, թեկուզ եւ շեֆի անունից, միթե դա ձեզ պետք է։ Մի մեղադրեք։ Այո, ջանքեր թափեք եւ հենց այսօր ոչինչ եւ ոչ մեկի մի մեղադրեք։ Վերահսկեք ձեզ։ Եթե պորտ կակ որևէ հարցում, փորձեք վաղվանից։ Պետք է ամբողջ օրն ապրել առանց մեղադրելու, նույնիսկ առանց ներքին մեղադրանքների։ Այո, հենց առանց ներքին լուր մեղադրանքների։ Կա միայն ներքան։ Մարդը հասարակական էակ է, ուստի հաճախ հիշում է անցյալի տհաճ դեպքերը, հիշում է եւ տարածում իր այդ բացասական մտքերը ապագայի վրա, գալով այն անմխիթար եզրահանգման, որ ապագայում ամեն ինչ լինելու է նույնքան վատ, եթե ոչ ավելի։ Կանգ առեք։ Օրինակ հենց հիմա ինչ եք անում։ Նստած լսում եք այս տեքստը։ Այս պահին ձեզ հետ ոչինչ չի պատահում, միգուցե մի փոքր ծարավ է, ուրեմն ջուր խմեք եւ շառնակեք կարդալ, ձեզ համար թեյ կամ սուրճ դրեք եւ ուրախացեք հենց հիմա ձեզ ուղեկցող ներկայով։ Բացասական անցյալ չի եղել, իսկ վատ ապագա դեռ չկա, ձեր կողքին հիմա միայն նորմալ ներկան է եւ վերջ։ Ամեն ինչ այդքան վատ չէ, վստահ եղեք։ Համապատասխան տրամադրվածության դեպքում կազատվեք անցյալի ազդեցությունից։ Եվ վերջում դուք պատասխանատու եք ամբողջ աշխարհի համար։ Սա այն իմաստով, որ կրում ենք պատասխանատվություն։ Եվ եթե տեսնում ենք բացասականը, ապա արտացոլում ենք նույնը։ Փորձենք այլևս չլինել չարի ու բացասականի հաղորդիչ, միայն դրականի։ Մեր նպատակը մտքի հանգստությունն ու հոգեկան հավասարակշռությունն է։ Մահ գալիս է աղիներից։ Փորձարու բժիշկ Մարվա Օհանյանի խորհուրդները։ Մարվա Օհանյանը բժիշկ նատուրոպատ է, կենսաքիմիկոս, ով ունի 45 տարվա պրոֆեսիոնալ աշխատանքային ստաժ։ Այս իմաստում կինը կարծում է, որ այնպիսի թվում է, թե անբուժելի հիվանդությունները, ինչպիսիք են քաղցկեղը, շաքարախտը, հիպերտոնիան, կարելի է արմատախիլ անել միանգամայն պարզ և հասանելի միջոցներով։ Գլխավոր խնդիրն է հասկանալ, թե որտեղից է առաջանում ժամանակակից հիվանդությունների մեծամասնությունը։ Հիմնական սկզբունքները, որոնց հետևում է Մարվա Օհանյանը. աղիների մաքրումը շլակներից։ Բժշկության տեսության հիմքը հանդիսանում է բիոքիմիան։ Բիոքիմիան հետազոտում է նյութափոխանակությունը, որը հանդիսանում է օրգանիզմում ընթացող բոլոր գործընթացների հիմքը։ Մարվա Վաղարշակովնան իր բոլոր դասախոսություններում փառաբանում է բիոքիմիան։
Եթե դուք անալիզի ենթարկեք, թե ինչ եք ամեն օր օգտագործում սննդի մեջ, ինչից եք կազմված, ապա կարող եք ճիշտ կողմնորոշվել կյանքում։ Կարգավորելով սնունդը, կկարգավորեք նաև կյանքն ամբողջությամբ, պնդում է բժշկուհին։ Բայց ինչ է կատարվում տվյալ պահին, բիոքիմիկոսների աշխատանքի արդյունքներից չի օգտվում պրակտիկորեն ոչ մի բժիշկ։ Բոլոր հայտնագործությունները մնում են լաբորատորիայում։ Դա շատ սխալ է, չէ՞ որ մեր առողջությունն ամբողջովին կախված է բիոփոխանակությունից։ Ժամանակակից բժշկությունը բուժում է միայն ախտանիշերը։ Այս տեսակետը նկարագրված է Մարվա Օհանյանի «Էկոլոգիական բժշկություն. Ահա քաղաքակրթության ճանապարհը» գրքում։ Ոչ մի բուժող բժիշկ հիմա չի ասի կնոջը, օրինակ, որ նա կրծքագեղձի քաղցկեղ ունի այն պատճառով, որ երեխա ժամանակ հաճախ է հիվանդացել անգինայով կամ թոքերի բորբոքումով, որոնք մինչև վերջ չեն բուժվել։ Ի դեպ, ոչ մի մանկական հիվանդություն այսօր մինչև վերջ չի բուժվում։ Բոլոր հիվանդությունների պատճառն աղիներում է։ Մահը գալիս է աղիներից, պնդում է Մարվա Օհանյանը, և դա տարածիորեն այդպես է։ Եթե մարդիկ գիտենային և օգտագործեին աղիների մաքրման կանոնները, ապա կապրեին երկար և երջանիկ։ Ինչքան տարիքով ավելի մեծ է մարդը, այնքան ավելի շատ աղտ է հավաքվում նրա մեջ։ Ժամանակակից բժշկության մեջ աղիների մաքրման գործընթացը բավականին տարածված է և անվտանգ։ Գլխավորը չվախենալ և տալ օգտակար միկրոֆլորային ճիշտ սնունդ։ Չորրորդը՝ ճիշտ և սխալ սնունդ։ Մարվա Օհանյանը վստահ է, որ ջերմամշակման ենթարկված ամբողջ սնունդն անկենդան է և սխալ։ Շատ կարևոր է, որպեսզի կերակուրի բիոքիմիան և օրգանիզմի բիոքիմիան գտնվեն ներդաշնակության մեջ։ Ձմռանը բնականաբար դժվար է օգտագործել միշտ կենդանի հում սնունդ, բայց ամռանը պահել այդ ռեժիմը միանգամայն իրատեսական է։ Բուժման համար պիտանի է միայն այն, ինչ ստեղծվել է բնության կողմից։ Յուրաքանչյուր կերակուր ունի դեղագիտական ազդեցություն օրգանիզմի վրա, բայց դրական ազդում է միայն այն, ինչը համապատասխանում է մեր բիոքիմիային։ Եթե մարդու մոտ զարգացած լինի էկոլոգիական գիտակցությունը, ապա նա չի համակերպվի աբսուրդի հետ, որը տեղի է ունենում հիմա ամբողջ աշխարում, այլ մարդկանց կտանի իր հետևից, դրանով բարելավելով աշխարհն ամբողջապես, ասում է Մարվա Օհանյանը։ Նյութի տեքստը կարող ես գտնել Հոլովակի բնութագրի մեջ ճղմանը սեղմելով։ Առողջություն քեզ։ Հիվանդությունների 66%-ը բուժում է սնունդը, երկարակեցության և նիհար մնալու գաղտնիքը ըստ գենետիկայի հայտնի մասնագետի։ Պրոֆեսոր Քրիստո Մամերսկին բուլղարացի գենետիկայի մասնագետ է և տասնյակ գրքերի հեղինակ, կարդում է դասախոսություններ ամբողջ աշխարհով մեկ։ Պրոֆեսորը համոզված է, որ մենք ինքներս ենք փորում մեր գերեզմանը, երբ ճիշտ սնունդ չենք ընտրում։ Ծերանալու մասին։ Ծերանալը բնական երևույթ չէ։ Շատ գիտնականների կարծիքով այն հիվանդություն է, և մենք ինքներս ենք այն առաջացնում անմիտ վերաբերմունք ունենալով սննդի ընտրության նկատմամբ։ Մարդկանց 70%-ը մահանում են սննդի նկատմամբ հանցավոր վերաբերմունք ունենալու պատճառով. հոդատապ կամ պոդագրա, դիաբետ, խոց, ինֆարկտ, պարալիճ, քաղցկեղի տարբեր տեսակներ, ահա այս բոլորը հանդիսանում են քաղաքակրթության պատուհասը։ Մթերքներ, որոնք դանդաղեցնում են ծերացումը։ Բավական է ընդամենը հետևել սնվելու հասարակ կանոններին, որպեսզի ետ կանգնենք ծերանալուց։ Գլխավորը ոչ մի ավելորդ բան և ամեն ինչից մի քիչ։ Այդ պատճառով ես առանձնացրել եմ մի քանի մթերքներ ուշ ծերանալու համար։ Նրանցից հիմնականներն են բանջարեղենները, մրգերը, յոգուրտը, կաթը, գինին։ Այո, գինի, իսկական և ոչ մեծ քանակությամբ։ Ֆրանսիայում մսի վրա գինի լցնելու ավանդույթ կա, և նրանց Ժանն ապրում է 10 տարի ավելի երկար, քան Ջոնը մառախլապատ Ալբիոնից, Անգլիայից։ Առաջին տեղում գտնվում է յոգուրտը, պատրաստված բուլղարական ցուպիկներով։ Չոր կաթից պատրաստված խմորիչով յոգուրտները բուժական էֆեկտ չունեն։ Բնական յոգուրտը առավելապես լավ յուրացվող սնունդ է։ Այն կանխարգելում է ստամոքսի և հաստաղիքի քաղցկեղը, կանխում օստեոպորոզի զարգացումը։ Նիհարելու է օրգանիզմը մաքրելու իսկական միջոցը շատ պարզ է։ 500 գրամ բնական յոգուրտին ավելացնել 1 ճաշի գթալ մեղր, 1 ճաշի գթալ խնձորի քացախ, 1 ճաշի գթալ դարչին, 40 կաթիլ 30%-անոց պրոպոլիս։ Ուտեստը կարող եք հարստացնել տարատեսակ օգտակար հավելումներով, ինչպես օրինակ սև հապալաս, կապույտ հապալաս, ունական ընկույզ, բանան։ Հատապտուղները և ընկույզը մի բուռ, բանանը ոչ ավելի քան 1 քառորդ։
Այս ամեղուտեստը կարող եք ճաշակել նախաճաշին եւ ընթրիքին։ Եթե ուտեք 2 գդալ այս ուտեստից 2 ժամը 1, 20 օր շարունակ, դուք կնկատեք, թե ինչպես է ձեր գոտկատեղը բարակել եւ օրգանիզմը վերականգնվել։ Բնական վիտամիններ գեղեցկության համար։ Ամենալավ վիտամինները գեղեցկության համար պարունակում է աղցանը, պատրաստված գազարով եւ սխտորով։ Անցկացված փորձարկումների շնորհիվ ապացուցվել է սխտորում պարունակվող կախարդական հատկությունները։ Բաժակներից մեկում լցրել են 80 ախտահարույց միկրոբներով ջուր, իսկ մյուսում սխտոր եւ դրել այն առաջին բաժակի կողքին։ Մի քանի ժամ անց միկրոբների մասին այլևս խոսք չէր կարող լինել։ Սխտորը սպանել էր դրանք անգամ հեռավորությունից։ Նման հատկություններով է օժտված նաև պրոպոլիսը, այն սպանում է գրիպը, պայքարում գաստրիտի, կոլիտի, դիսբակտերիոզի դեմ։ Հանդիսանում է գերազանց հակակաղցկեղային պրոֆիլակտիկ միջոց։ Բավական է ավելացնել 20-30 կաթիլ պրոպոլիս 50 միլիգրամ ջրին և խմել օրական 2 անգամ։ Թույնը սննդում։ Ամբողջ աշխարհում գոյություն ունի գրեթե 200 քիմիական նյութ, որը սննդին տալիս է հաճելի համ և տեսք։ Այս կոնցենտրացված նյութերը բերում են մահվան։ Երբ գնում եք մթերքը, կարդացեք պիտակի վրա մանր գրված տեքստը, որտեղ գրված են վնասակար բաղադրիչները։ Սինթետիկ հավելումներից նատրին և նիտրատը ամենատարածվածն են, որոնք սպանում են երիտասարդությունն ու առողջությունը։ Դրանք օգտագործվում են միսը երկար ժամանակ թարմ պահելու և բոտուլիզմի զարգացումը պահածոյացված սննդի մեջ կանխարգելելու համար։ Այս նյութերով են հարստացված երշիկները, նրբերշիկները, բեկոնը, խոզապուխտը, պահածոյացված ձուկը, դրանով են պատվում նաև սառեցված միսն ու ձուկը։ Աղի և քաղցր սնունդը մահ է։ 20-րդ դարասկզբին մարդիկ 5 անգամ ավելի քիչ էին օգտագործում շաքար, քան հիմա։ Շաքարը մարդու համար սպիտակ անեծք է, այն վնաս է հասցնում սրտին, թոքերին, երիկամներին և ստամոքսին։ Մոռացեք գազավորված ըմպելիքների և լիմոնադների մասին։ Մարդիկ, ովքեր տարապում են բարձր ճնշումից, անգամ պատկերացում չունեն, որ գլխավոր պատճառը աղի չարաշահումն է։ Հատկապես վտանգավոր է ուտել սոված փորին չիպսեր, միկրոալիքային վառարանում պատրաստված պոպկորն և աղի ընդեղ են։ Դա պարզապես ինքնասպանություն է։ Ոչ պակաս վտանգավոր են երեխաների համար պատրաստի հյութերը, դրանց մեջ օգտագործվում է բրոմ պարունակող բուսական յուղ։ Իսկ այժմ երկարակեցության բաղադրատոմսը։ Մի օգտագործեք ավելի շատ կալորիաներ, քան կորցնում եք։ Կերեք խնձոր ամեն օր։ Խմեք սառեցված ջուր և խոտաբույսերից թուրմեր։ Ակտիվորեն աշխատեք։ Ամեն օր լոգանք ընդունեք։ Քնեք զով սենյակում։ Հանգստյան օրերին քայլեք ոտքով կամ հեծանիվով 10-15 կիլոմետր։ Շրջապատեք ձեզ ընկերներով, ուրախացեք, ծիծաղեք, մի հրաժարվեք ինտիմ մերձեցումից։ Երբեք մի մտածեք և մի ասեք, թե դուք ծերանում եք։ Նյութի տեքստային տարբերակը ավելի ուշադիր բաղադրատոմսը կարդալու համար կարող եք գտնել հոլովակի բնութագրի մեջ։ Առողջություն ձեզ։